Ուրեմն այս արկս սկզբից կորպուսից մինչև ծրագրային ապահովում արվել է մեր խմբում։ Ֆիզիկայի ազգային լաբորատորիայի գիտաշխատողները բրոնխոթոքային հիվանդություններն ախտորոշող նոր սարք են մշակում։ Գազային հոսքաչափի սպիրոմետրի օգնությամբ հնարավոր կլինի ոչ միայն ախտորոշել, այլև գնահատել հիվանդության ընթացքն ու թերապիայի արդյունավետությունը։ Բժշկության մեջ կա այդպիսի հասկացողություն՝ խորը արտաշնչման մեթոդ, որտեղ չափվում է մարդու ներշնչած և արտաշնչած հոսքերը և կազմում են համապատասխան սպիրոգրամաներ։ Այդ սպիրոգրամա ասվածը մեր այս սարքի էկրանի վրա ցույց է տալիս, թե ինչ հարաբերակցության մեջ է գտնվում օդի ծավալը ժամանակի հետ։ Եվ համապատասխան սպիրոգրամաներով բժիշկները կարող են ախտորոշել մի շարք թոքային հիվանդություններ։ Հատկապես կորոնավիրուսի այս շրջանում սարքը բժիշկներին թույլ կտա թոքային հիվանդությունները ճշգրիտ ախտորոշել առանց ճառագայթման ու կողմնակի ազդեցության։ Որպես ախտորոշիչ մեթոդ օգտագործվում է տոմոգրաֆիա, որը շատ թանկ միջոցառում է։ Սա թույլ է տալիս շատ ավելի արագ ու շատ մատչելի ձևով ստանալ ինֆորմացիա մարդու շնչառական ֆունկցիայի մասին։ Հետազոտության հիմքում ճշգրիտ ջերմաչափման նոր մեթոդն է։ Միտքը խմբի ղեկավարինն է, սարքը նոր արար լուծումներով է պատրաստվում։ Տատանվող լարերի տեխնոլոգիաներն են կիրառում։ Կօգտագործում ենք շատ ավելի զգայուն ջերմաչափեր, շատ ավելի ճշգրիտ և շատ ավելի արագագործ։ Այդ երեք կոմպոնենտները թույլ է տալի, որ մենք կարողանանք շուկայում ներմուծել մի նոր ապրանք, այսպես ասած, որը կունենա ավելի լավ բնութագրեր։ Սարքը մեկ այլ առավելություն է ունի՝ ագրեսիվ գազերից չի վախենում, ճանաչում է ինչպես բարձր ջերմաստիճանային, այնպես էլ գերտակ գոլորշիները, ինչը թույլ է տալիս սպիրոմետրը կիրառել նաև քիմիական, մետաղարտադրության, կենսաֆիզիկայի և կենսատեխնոլոգիայի ոլորտներում։ Փորձնական նմուշն արդեն պատրաստ է։ Նախագծման ու սարքի պարամետրերը կատարելագործելուն զուգահեռ գործընկեր են փնտրում, որ հետազոտական փուլից հետո անցնեն արտադրության։ Հայաստանում ինչքան պոլիկլինիկա կա, ինչքան հիվանդանոցներ կան, իրենք կարող են լինել պոտենցիալ սպառողներ։ Հետազոտության ընթացքում գործակցում են գերմանական հայտնի ֆիրմայի և Կորեայի Ուլսան քաղաքի գիտատեխնոլոգիական համալսարանի հետ։ Ուսումնասիրությունը հաջող է ընթանում, միայն թե գիտաշխատողների գործը բարդացնում է ամիսներ տևող գնումների գործընթացը։ Գնումների համակարգը այս վիճակում շատ իներտ է, շատ երկարատև և շատ ծանր։ Իսկ մեզ հարկավոր է շատ ավելի արագ գնումներ կատարել։ Որպեսզի կիրառական դրամաշնորհները ժամանակին ու առանց դժվարությունների իրականացվեն, առաջարկում են գիտության ոլորտում գնումների գործընթացին այլընտրանք մշակել։ Քրիստինե Ոսկանյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։